Պատրիկ Դևերչյանը Հայաստանում է նախ ստուգելու, թե ինչպես են ծախսվել հիմնադրամին հատկացված գումարները, հետո նաև որոշելու, թե ինչ ուղղություններով են հետագայում աշխատելու։ Օդեսեն նահանգի հետ համագործակցությունը կրկին ցույց է տալիս Հայաստանի և Ֆրանսիայի միջև ամուր կապերը, նշեց Հայաստան համահայկական հիմնադրամի գործադիր տնօրեն Արա Վարդանյանը, համոզմունք հայտնելով, որ համագործակցության շնորհիվ կապերն էլ ավելի կամրապնդվեն։ Մենք շատ զգացված ենք, որ այսօր հնարավորություն ունենք պարոն Դևեջանին և իր աշխատակիցներին ցուցադրելու այն ամբողջ աշխատանքը, որ իրականացվել է մարզում։ Այս առաջին քայլը, որը մենք իրագործեցինք Ֆրանսիայում այս նահանգի հետ, իրոք շատ կարևոր քայլ էր համահայկական հիմնադրամի ապագա զարգացման ուղղությամբ։ Բաղատաուշի մարզում շահագործման կանցնվի 15 կիլոմետր երկարություն ունեցող հայ-ֆրանսիական բարեկամության անունը կրող ջրատարը, որով կորոքվեն մարզի Խաշտարակ, Լուսահովիտ և Դիտավան համայնքներին պատկանող հողատարածքները։ Ջրատարը իրականություն է դարձել Ֆրանսիայի Օդեսեն նահանգի միջոցներով։ Տավուշի մարզն է ընտրվել, քանի որ ինչպես պարզել են հետազոտությունները, մարզերում բնակչությունը զարգացման մակարդակով ետ է մնում մայրաքաղաքից։ Մարզի համայնքները հայտնվել են վատ վիճակում։ Նահանգը Հայաստան համահայկական հիմնադրամին 500 000 եվրո է տրամադրել։ Գումարի տրամադրումը շարունակական է լինելու, իսկ ворոկման համակարգի բարելավումը նպատակ ունի գյուղատնտեսության զարգացմամբ հնարավորություն ստեղծել տեղի բնակչության համար ընդգրկվել սոցիալական ծրագրերում, հրաժարվել երկիրը թողնելու և հեռանալու մտադրությունից։